խփեց 11 մետրանոց հարվածներով։ Մեկնարկեց Շիրակ Լորրի հանդիպումը բավականին ցուրտ եղանակային պայմանների ներքո, նաև թեթև ձյուն է տեղում այս պահին, այնպես որ թիմերի համար կլինեն որոշակի դժվարություններ։ Այս ենթահարցակվող Արտեմ Գևորգյան համար 21 եւ հարցակման կրակագծում է համար 19 Սիլուե Դոնիմանի Յակուբան, Կլաուդիր Մարինի հարված խաղից դուրս վիճակ կար։ Շիրակի գլխավոր մարզիչն է երկու թիմերի ֆուտբոլիստների կողմից, հիմա Լորրին է գնդակով, Իվան Բոժովիչ Սկոբլիկով, հերթական անգամ շարժվել էր Եզեր, հեռացնում է գնդակը Սպասու Ստեփանովիչը առաջին ծաղթևում, եւս մեկ երանկյունի կառուցեցին Լորրի ֆուտբոլիստները, Քոչարյան հենց այս դիրքից։ Արտեմ Գևորգյան, շատ վտանգավոր ֆուտբոլիստ է Արտեմ Գևորգյանը, Սիլուե տանում է առաջ հարվածային, դիրքում է Սիլուեն եւ Արտյոմ Կոմելկո, եւս մեկ հարված բրկում է Ալեքսանդր Ստեփանովը։ Դավոյանին եւ հակագրոհում է Շիրակը, աչից բացվում է Ավոլեյբ Ջունիորը, նրան նկատեց Արամ Քոչարյանը ու փակեց Արտեմ Գևորգյան, Ռուդիկ Մկրտչյան եւ գնդակը քիչ էր մնում այդ նվեր դարպա կատարեց փոխանցումը, հարված եւ գոլ, ավելացված երկրորդ րոպեին Եվգենի Սկոբլիկով, վարկյանները առաջ կարծես գալով թե ինչ է տեղի ունենալու, նշեցի քանի գոլային փոխանցում է կատարել Պավել Օսիպովը, սա արդեն երրորդ գոլային փոխանցումն էր, իսկ Եվգենի Սկոբլիկովը խփում է առաջին գնդակը ընթացիկ առաջնությունում, անկյունայինի խաղարկումից հետո Վանաձորյան թիմը բացում է հանդիպման հաշիվը։ Ստանդարտը տվեց իր արդյունքը, իհարկե Շիրակ այսօր գոլային պահերի քանակով գերազանցեց մրցակցին ու ավելի մոտ էր հաղթանակին, բայց եթե չես իրացնում, ապա պետք է պատրաստ լինես, որ մրցակիցը կարող է պատժել, այնպես կան գոլ, բայց նա այսօր արդյունավետ գործողություն կատարեց գոլի տեսքով։ Վերջ Լուիս Մաթեուսը, որին պատրաստվում էր Ալբերտ Սոլոմոնովը դուրս բերել ասպարեզ բրազիլացի պաշտպանին։